Հաստատիր քո ներկայությունը։ Պարսը։ Ամանորի գիշեր։ Ոնց է։ Ագիլերայի Նազենի։ Ջան։ Ագիլերայի որ երգով սկսենք։ Բուլևու քուշե ավեք մաս։ Ասպասելի երգեր, ինչ խոսք։ Արսա, Նազենի։ Ջանի։ Ախ, ինչ ուրախ եմ, ինչ ուրախ եմ քեզ տեսնել, ինչքան սիրուն ես։ Ես քեզ ահավոր կարոտել եմ եւ դու մի դա։ Ես էլ եմ քեզ շատ կարոտել։ Գիտեմ, հետևում ես թե ոչ, ինստամերկը մի ձևաչափ է, որը ստեղծվեց բոլորիս ձանձրույթից, պարզվում է երևի աստված ժամանակին, երբ արարում էր աշխարը, էլի որոշել էր ինչ-որ հետաքրքիր երևույթ ստեղծել մարդկանց համար, դրա համար է բնությունն այսքան գեղեցիկ, դրա համար են մարդիկ այդքան հետաքրքիր իրենք իրենցով ու անընդհատ շփվում են։ Ձանձրույթը ինքնին տալիս է առիթ ստեղծագործելու։ Դրա արդյունքում ստեղծվեց նաև այս փոքրիկ ձևաչափը ինստամեր, որը ունի մի չգրված կանոն՝ լինել անկեղծ։ Ես երբևէ այլ կերպ չեմ էլ փորձել լինել, ճիշտն ասա։ Ես գիտեմ, դու չես կարող, դու չես կարողանում խաբել, դու չես կարողանում ստել, դու չես կարողանում խմբագրել ինձ։ Խմբագրել ինձ, ինչ դա, ես հիմա ավելի շատ հմայվում եմ քո գեղեցիկ խոսքով, եւ իհարկե շնորհակալ եմ այդ խոսքերի համար, որ դեպի ինձ են ուղված։ Ու ինչքան ուրախ եմ, որ մենք հիմա իրար հետ խոսում ենք։ Ես այս կյանքում մի բան միայն չէի կարող պատկերացնել, որ օրինակ, եթե այն ժամանակ զբաղվածության պատճառով էր, որ շատ հաճախ առիթներ չեր լինելու, չեր լինում իրար տեսնելու, հիմա պարզվում է մարդի հիմնականում բոլորս այդքան էլ զբաղված չենք, բայց այդ առիթը չկա իրար տեսնելու։ Բայց մի բան ասեմ, вся жизнь впереди. Արս, որտեղ ես հիմա եւ ինչ գրադարան է քո հետեւում։ Ես քանի որ քեզ հետ էի եթերի պատրաստվում, բնականաբար ես մտածեցի ինչպես անել, որ այն առավել գրավիչ լինի։ Ես գտնվում եմ Դարավանդում, Դիլիջանում։ Այո, Դարավանդը հրաշալի մի հատ վայր է, որտեղ յուրախությունը ինձ մեզ ընդունել են, եւ այս ընթացքը, երբ որ մեկուսացման խնդիր կար, իսկապես ամեն մեկը առանձնանալու, ես շատ ուրախ եմ, որ այնպես ստացվեց, որ ես Դարավանդում եմ այս պահին անցկացնում, մինչ այդ ջերմուկում էի, հետո երբ տեղափոխման իրավունքը եղավ, նստած մեկուսացած, ես էլ այդ թվում օրերով, շաբաթներով եմ գալիս, նույնիսկ թարմ հաց առնելու, դու ջերմուկ, լսիր, ջերմուկ, Նատալիա, հետո ջերմուկ, հետո բան, հետո բան, կարո՞ղ հետո ոդքով Փարիզ տասնես, Արսեն ջան։ Փարիզ, օ, Փարի, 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 Փարի։ Փարիզ։ Չեմ պատկերացնում նմանատիպ քաղաք, որ երբևէ ինձ թվում է, օրինակ, Նազենի, բացի այն, որ ես եմ շատ կարոտում Փարիզը, ես թվում է Փարիզը մեզ էլ է կարոտում։ Արսեն, որը վերջերս արած։ Հա, ասեմ, վերջերս Փարիզում էինք երջանկություն ինձ շատ սիրելի ընկերների հետ, շատ թանկ, հարազատ, սիրով, այսպես մի հատ գժական Փարիզ ունեցանք, միջև աշխարհը փակվեր, ու այդ ժամանակ ասում եմ, այ մարդ, այ մարդ, այն որ ես այդպիսի Փարիզ չէի տեսել, տենց Փարիզ չէի տեսել, այդ հլը իրա հերթին, բայց որ Փարիզը նմանատիպ բան չէր տեսել, ֆամիլի հետ կապված, գիտես, նաև ինչն է հետաքրքիր, Նազենի, որ ինքը որպես դերասան իմ կողմից ստեղծված կերպարներից մեկն էր, բայց արդեն ինքն է այսօր դերեր ստանում, այսինքն կերպարը արդեն ստանում է մի հատ ուրիշ կերպար, որ պետք է ինքը խաղա այդ կերպարը։ Բայց Կամիլը ինչ տարիքի է, նա ի՞նչ հանկարծ էս թիրախային տարիքի մեջ չլինի հանկարծ կորոնավիրուսով վարակվի։ Ինձ թվում է, բանն է, սիկ դա մալադայա։
ընտրում եմ Ջերմուկում, ում հետ էի մեկուսացել։ Ընկերների, լավ սպորտսմեններ կային այդտեղ, շատ ուրախ էր անցնում ձեզ մոտ։ Շատ ուրախ էր անցնում Ջերմուկում մեկուսացման մեջ ենք ես Նատալիա Անդրեևնայի հետ, Կամիձիվում ունի պրոդյուսեր, ռուսական Կամիձիվում ունի, որովհետև մեր Չամիչիկը կոմեդի կլաբից այստեղ։ Այո, եւ քանի որ Նատալիան ինքն էլ ասում է, որ բան Արսեն, ես գտնվում եմ մի երկրում, որ երկրի հետ ամենահամահունչն է իմ ազգանունը, Եփիկյան, եւ ինքը եկել էր Հայաստան, նաեւ որպեսզի մենք իրար տեսնենք, ու մնաց Հայաստանում ստեղծված իրավիճակներից ելնելով, ինչի համար շատ ուրախ է, որովհետեւ ինձ թվում է ոչ միայն այս դեպքում, այլ առհասարակ կյանքում լավագույն տեղը կյանքը ըմբոշնելու, ընկալելու, վայելելու համար դա մեր երկիրն է, Հայաստանը։ Եվ Նատալիան Վարդուհին, որ ևս Մոսկվայից էլի մեր հայրենակիցը, ինքն էլ էր այստեղ, եւ մենք այդպես շատ հրաշալի ժամանակ էինք անցկացնում, ու Ջերմուկում նաեւ մեր Եվրոպայի աշխարհի առաջնության օլիմպիական չեմպիոններն էին։ We are the champions, my friends. Yes, I am. Մենք հավատում։ Թույլ տուր միանամ քո խոսքերին եւ մենակ մի բան ավելացնեմ։ Մենք այս կարճ ժամանակում ենք մեկուսացած ու ստիպված մեզ պահում ենք նույն տարածքում։ Իսկ այն սպորտսմենները, որոնք աշխարհին ներկայացնում են Հայաստան աշխարհը, նրանք հաճախաբար իրենց զրկում են բազմաթիվ հաջողություններից, որպեսզի լինեն առավելագույն բարձում։ Եվ դրա համար բրավո, բրավո, բրավո Արթուր Ալեքսանյանից ստաց մինչև Լևոն Արոնյանով վերջացրած, անկախ սպորտից բոլոր չեն, իհարկե, եւ բոլոր արժիքները անկախ իրենց զբաղեցրած տեղերից, իրենց միայն ցանկությունը, որակը արդեն իսկ հնարության խոնարհումի։ Եվ Նազանի, գիտես ինչներ ուրախացնողը, որ օրինակ մինչ այդ, որպես ես հերոստատիտող հայրենակից, երջանկացող այդ հաջողություններով անձնավորություն, որ մինչ այդ էլ ճանաչել ենք իրար, բայց երբ որ միասին ինչ-որ օրեր ես անցկացնում, ու դու հասկանում ես, որ այդ ուժեղությունը ոչ միայն մարտարվեստում է տվյալ, հա, այսինքն տվյալ սպորտաձևում է դրսևորվում, այլ որպես մարտայություն էլ է դրսևորվում, այդտեղ ասում ես, ախ, ախ, ինչ լավ է։ Այստեղ շատ հարցնում են քո հոբիներից, ես գիտեմ, որ արդեն հոբի չէ, այլ դուրս է յոգան։ Այ ես կխնդրեմ, հիմա չգիտեմ որքանով ես նախապատրաստված, բայց ինչ որ յոգա ասանական ես մեզ համար, տեսնենք։ Հա, վաո, օքեյ, մի լոպե, դրա համար նախ մեկ վարկյան ներողություն եմ խնդրում, որպեսզի պատրաստեմ տարածքը, բայց մինչ ասանա անելը ուզում եմ, քանի որ հարցը տվեցին եւ շատ ուրախ եմ, որ դու էլ խոսեցիր դրա մասին, որովհետեւ մենք մեր պրակտիկան յոգայի փորձառությունը, դասարանները միասին ենք անցկացնում, եւ դու թույլ չես տա, որ ես ստեմ յոգան այս օրերում առավել եւս շատ անհրաժեշտ է, որովհետև այն բարձրացնում է եւ իմունային համակարգը, եւ հանգստացնում ու խաղաղացնում է միտքը, իսկ մեր օրերում ինչքան էլ որ բոլորիս թվում է, թե կապանքների մեջ են դրել, բայց միևնույն է, մտքին չես կարող կապանքներ տալ, ու միտքը կարող է իսկապես ցայտնոտի մեջ հայտնվել, ու այդ ցայտնոտից առաջացնել լարվածություն ավելորդ։ Յոգան պանիկա առաջին հերթին, այո, պանիկան, այո, եւ յոգան դա շատ հանգստացնում է, եւ միևնույն ժամանակ արյան շրջանառությունը կարգավորում, իմունային համակարգը կարգավորում, ինչը խստագույնս կարեւոր է, եւ օգտվելով առիթից, քանզի այս պահին մեզ շատ մարդիկ են նայում, My Yoga Center, եւ թե Նազենի էջում, եւ թե իմ էջում կարող եք տեսնել, որ մենք հետևում ենք իմ յոգա կենտրոնին, յուրաքանչյուր 3 շաբթի եւ 5 շաբթի ժամը 12-ին օնլայն պրակտիկայի հնարավորություն կա, որը միևնույն ժամանակ շատ խորքային է եւ շատ մատչելի, անկախ նրանից դուք մինչ այդ զբաղվել եք յոգայով թե չէ, սիրելի հետևորդներ, ես ձեզ իսկապես ոգևորում եմ, որպեսզի հետևեք դասարաններին, ու դուք անմիջապես փոփոխությունները կզգաք։
Շատ բարի։ Ես հետևում եմ խնդրում այս պահին պետք է պատրաստվեմ, այո, հատկապես ոտքերը։ Արս, բայց հո շատ կերած չես, որ քեզ չվնասենք, էլի հանկարծ քեզ մի բան լինի, խայտարակ լինենք, այսքան մարդ հետևում։ Կշերքի վրա ամեն անգամ կանգնելիս առավոտյան մտքիս մի հատ երգ է գալիս։ Ես մտքիքն բերկուի լալա։ Ես հիմա մտքումս Նազենի, պետք է ամբողջապես փորձեմ վերհիշել եւ վերապրել Տաթևիկ Պետրոսյանի մեր ուսուցչի ուղղորդումները։ Ահա։ Wow. Դե գժություն։ Ջերմ բարևներ Կրասնոդարից ու բոլոր մնացած քաղաքներից մեկից, իմ հյուրն է Արսեն Գրիգորյանը, Հայաստան աշխարհում է նա, հենց մանում է հենդստենդ, այսինքն ձերքերի ասանա, ձերքի կանգնած ասանա, ձերքի կանգնած, Արս պոկված է պատից։ Իչիր, ընտիր, հետ եկեք, Արսեն քեզ ասում են, լավ։ Մնա, մի քիչ ներքև մտա։ Արս, բրավո, Ծափարություն։ Արսենի յոգա ասանա պահին։ Եվ այ հիմա ես քեզ արդեն կտամ հարցեր։ Գիտեմ արդեն, որ հենդստենդը, այսքան ձերքերի վրա այս կանգնելու դիրքը աննկարագրելի կերպով էներգիա է հաղորդում միանգամից, որովհետև Արյուն անմիջապես դեպի գլխուղեր է գնում, եւ միևնույն ժամանակ, եթե ասանաներ կան, որ մի անգամ կարող ես մտնել եւ դուրս գալ, հենդստենդ կարելի է 10 անգամ։ Արդյոք ոտքը նստած տեղից ոտքը բարձրացնել։ Ուղիղ։ Ես ուզում եմ ասել, որ յոգան, այո, կարող են իհարացնել։ Հանձամբ ես ինձ վրա դա զգացել եմ, թեև այդ խնդիրը երբեք չեմ ունեցել։ Բայց ոչ թե դուքնի հարում եք, որովհետև տանջվում ու տարապում եք, այլ մկանը կպչում է ոսկորին, եւ ձեզ օգնում է, որպեսզի դուք ոչ թե ուռացնեք ու փոքեք ոսկորից, այլ ձեր մկանը դառնա ոսկորին պաշտպան ու ձեզ օգնի։ Այսինքն հենց հիմա ես կներեք, էլի, այսպես ոտքս կարող եմ բարձրացնել։ Ես գնում եմ My Yoga Center, որը այն գաղտնի ուսմունքով է, եւ գիտեք, ինձ համար կարեւոր է իմ ֆիզիկական առողջությունը, եւ ինձ համար կարեւոր է, որ ինձ չճանշեն հոգեոր տեսանկյունից, որպեսզի ես զբաղվեմ յոգայով իմ ֆիզիկայի համար, ես մտերմանամ նրա փիլիսոփայության հետ, բայց ես շարունակեմ մնալ ես։ Մի վարքյան, սպասիր, ես դա անեմ, որ տեսնեմ, ես մի խոսք եմ։ Հանձնվեց ոչ մի կերպ։ Սպասեք, ես դուս իրականացրեց։ Հա, ինչո՞ւ է, ինչեր է կատարվում, հա։ Մի օպե։ Հա։ Վաո։ Իհարկե։ Ես ասեմ, իհարկե, ինչքան մենք մեծանում ենք, այդքան ժանգոտում ենք։ Ինչ ճիշտն է ճիշտ, չէ՞ Արս։ Ես իհարկե այն վրա այդ մոմենտը չեմ զգա։ Դու չես զգա։ Դու աշխարհի ծանրագույն ասանաներն անում ես հանգիստ, առանց խնդիր։ Դե բայց իսկապես, հա, դե եւ մկանային եւ ոսկրային համակարգը ենթարկված է դրան, բայց ամեն դեպքում ֆիզիկական ակտիվությունը յուրաքանչյուր դրսևորման մեջ գնահատելի ու ողջունելի է, բնականաբար, բայց երբ դա արվում է գրագետ,
դա նաև առողջարար ու նպաստող է։ Նախ ես ասեմ, որ կան աշխարհում շատ տարբեր յոգաներ ու կան ամենաահավորը յոգայի աղանդներ։ Այդ դա սարսափելի բան է, այսինքն պետք է շատ գրագետ մոտենալ ընտրությանը։ Երկրորդ, սխալ արված ասանան կարող է լրջագույն տրավմայի ենթարկել մարդուն։ Էդ էլ է կարևոր, այսինքն որևէ հարցին գրագետ ոչ ֆանատիկ մոտեցում է պետք։ Գրագետ։ Եվ այո, չափավոր։ Ֆանատիզմը երբեք լավ չի, տարեկան ես։ 18։ Տղա 18 չէ, դու քանի տարեկան ես։ Հա, ինձ թվաց քո մասին էին հարցնում, ես դրա համար հենց պատասխանեցի։ Ինձ հարցնում էր ուտելուց հետո կարելի է թե ոչ, ցանկացած մարդ ուտելուց հետո պետք է մի քիչ հանգստանա։ Որպեսզի նվազագույնը 2 ժամ ուտելուց հետո պետք չէ ինչ որ բան։ Յոգայի պարագային, հա, որտեղ գլխի վայր դիրքով հաստատ է ձեր կերածը բարձ բունի մաստով քթից դուրս կգա։ Արս շպագատ նստում ես։ Ես չէ, բայց Կամիլը նստում։ Շադիվ լսիր, որովհետև հասնում ենք բլից հարցումների պահին։ Պատրաստ ես։ Հա, գազով ջուր թե առանց։ Ասմա, if you are ready, I am ready։ Գազով ջուր թե առանց։ Առանց, բայց եթե գազով, մի քիչ լիմոնով։ Այ, օքեյ։ Գազով շամպայն։ Film թե գիրք։ Good morning, sir։ Արս, film թե գիրք։ Վերջերս ավելի հաճախ պատահում է ֆիլմ։ Ինչ ֆիլմ ես նայել վերջինը։ Վերջինը մի հատ սերիալ եմ նայել, Չուդատվորցի։ Վայ, խնդրում եմ, չեմ կարող ընկալ։ Լիլիթ Մովսիսյան ռեժիսոր իմ երկու սիրելի թանկագին, ինքը խորհուրդ տվեց, 2 սեզոն կա, առաջին սեզոնը նայել եմ, 7 էպիզոդ, ամեն էպիզոդը 20 րոպե։ Նազենի ու Նատալիա Անդրեևնա հետ ենք նայում իրար հետ, գիտես ոնց էինք նայում, պաուզա էինք տալիս, ծիծաղում էինք, շարունակում էինք նայել։ Քանիսին է սիրում քնել գիշերը։ 4:20։ Առավոտյան։ Դա կոչվում է առավոտյան։ Բաց կոշիկ թե փակ։ Փակ։ Եթե բաց, ուրեմն բոբիկ։ Հա, որ քաղաքը, եթե ոչ Երևանը եւ Մարտունին։ Ահա։ Փարիզ։ Ինչի համար։ Մեր Փարիզի համար։ Փարիզ, Փարիզ։ Ես կարող եի ասել Ռիմ, конечно, Ռիմ, բայց կասեմ Փարիզ։ Իհարկե։ Конечно, Փարիզ։ Բայց սիրում եմ Նյու Յորքը նաեւ։ Իսկ ինչ վերաբերում է Մարտունուն, իհարկե Մարտունին էլ շատ սիրում եմ, բայց մենք ինչպես բոլոր հայերս տեղային ենք։ Եվ անգամ օրինակ Մասիվի առաջին երկրորդի կամ Դավթաշենի առաջին կամ 4-րդ թաղամասների մեջ տարբերություն կա, նույնպես օրինակ ես դե Մարտունու շրջանից եմ, բայց Վարդենիկից եմ հենց։ Ու այդ դեպքում տենց կարող եմ նաև այդ բանը լինել, եւ Վարդենիկ, Նյու Յորք, Փարիզ։ Արս, դու ծնվել ես հենց Վարդենիկում, չէ՞։ Ես տանն եմ ծնվել, այո։ Թախտի վրա։ Թախտի վրա, եւ մեծ մաման, իմ տատիկին մենք մեծ մամայ ենք ասում, որովհետեւ մեծ մաման իր կյանքի օրոք ասում էր ինձ տատի չասել։ Մենք իրեն մեծ մամայ ենք դիմում, ինձ ինենց տպավորիչ էր պատմում իմ ծնունդը, քանի որ տանն եմ ծնվել, իհարկե քույրը եկել եւ ընդունել է ծնունդը, այսինքն այնտենց տատմեր կոչված է, հա, եկել ծնունդը ընդունել, ինենց տպավորիչ էր պատմում, նա որ լուրջ ինձ թվում է, ես տեսել եմ, ես ոնց եմ եկել այս աշխարհ, այն որ տենց պատկերացրեցի, որ իմ ծնվելը բան, որովհետեւ նաև թաղտի մասում վարթակ ունեինք շտեպցել, որ ամեն անգամ կանչում էր, սենց տպտպացնում էր շտեպցելի վրա, ասում էր, «Էս շտեպցելը տեսնում ես այստեղ»։ Այստեղ դու ծնվեցիր, ես հասկացել եմ այդ ժամանակ, որ ինչ որ փոքոտ մոմենտ կա, էլի որ երկու խոմիկ եւ երկու եղբայր։ Ես իսկապես հրաշալի ընտանիք ունեմ, ինչի համար շատ ուրախ եմ։ Դե եւ հայրս եւ մայրս միշտ զարմանում եմ, ասում եմ ոնց են իրար գտել, որին բախտը տենց
բերելա, որ ես ծնողների զավակնեմ։ Շատ շնորհակալ եմ, որ դու քո ուրախ տրամադրությամբ մեզ փորձեցիր լիցքավորել ուրախ նոտաներով։ Եվ այնքան լուրջ ես վերաբերում իմ ամեն հարցին, որ սկզբում երկար պատմում ես, թե ինչ ես պատասխանելու, նոր պատասխանում ես։ Հա, ժամանակ եմ վերցնում, պատկերացրեցի, ես հասկանում եմ, բայց ուզում եմ նաև ասել կոմպլիմենտներ, որ Այբուբենը քո երգացանկից մարդիկ սիրում են, հիշում են, ի դեպ, ուր ժամանակը արդեն ավարտվում է։ Շնորհակալ եմ քեզ, պաչիկներ։ Ես եմ շնորհակալ, Նազենի, սիրում եմ քեզ, եւ բոլորին շնորհակալ եմ այս ժամանակը մեզ հետ անցկացնելու համար։ Մեծ սեր դեպի քեզ, շնորհակալ եմ, գեղեցկուհի, տաղանդավոր, հրաշալի դերասանուհի, երազում եմ, որ գանեն օրերը, երբ միասին կստեղծագործենք, կխաղանք, կվարենք, մնում է ապրենք, մնում է ապրենք, անպայման, մնում է ապրենք մինչև այդ օրերը, որ իրար հետ խաղան, բայց պիտի անեն։ Մերսի Արսյան, թե պակա, պակա, ասում են, որ շատ ծիծաղեցին, հիմա ոնց են քնելու։ Դե ես հուսով եմ, ուրախ ժպիտով կքնեն մարդիկ, արդեն գիշեր է, այսպես պաչում եմ քեզ, լավ մնա։ Անպայման, գրկում պաչում եմ։ Հաջողություն։ Իմ լավ ընկեր Մարինե Բլբուլյանին ջերմագին ողջույններ, մեր հանրային հեռուստաընկերության ռեժիսորներից է, իմ ընկեր ռեժիսորներից, որոնք նաև կրկնօրինակում էին անում մեզ հետ, այսինքն մենք դերասանները, իրենք ռեժիսորները ձայնագրման։ Արսենը իսկապես շատ հետաքրքիր, խորը ու յուրօրինակ պերսոնաժ է։ Ես եմ շնորհակալ, վայ վայ վայ, հենց հիմա կանջատվի, ձեզ հաջողություն ու խաղաղ, խաղաղ օրեր։ Պենք մեծ սիրով կրկին։ Այո։